Ապրիլի 28-ին տիկնիկային թատրոնում կկայանա Հովհաննես Բաբախանյանի և Մարի Մսրյանի «Պատգամը» ներկայացման պրեմիերան։ Ներկայացումը նվիրված է հայոց ցեղասպանության հիշատակին։ Ներկայացման մասին հիմա մի քիչ խոսելու ենք, բայց խոսելու ենք փաստերով, որտեղ տաղավարում հյուրեր ունենք։ Մարի Մսրյանը և Հովհաննես Բաբախանյանը մեր տաղավարում են և բարի լույս ենք ասում։ Բարի լույս, դեռ բալի գալուստ ենք ասում։ Հաճելի է ձեզ հայրենիքում տեսնել և ինչը ձեզ բերեց հայրենիք կրկին։ Չասեք միտինգները։ Կարո՞ղ։ Մենք ողջ ենք դուրս եկել Միացյալ Նահանգներից, արդեն 10 օր Ֆրանսիայում էինք, հետո եկանք Հայաստան, Հայաստանից մեկնեցինք Բեյրութ, ներկայացումը Բեյրութում էլ խաղալու համար, համազգայինի Գասպար Էփեկյան թատերախմբի վարչության հրավերով ենտեղ էինք, ենտեղ էլ մի բարեգործական ներկայացում, հիմա եկանք էստեղ կմասնակցենք ես ու Մարին մեր Արմոնո միջազգային փառատոնին, բացումը, հետո իմ 50-ամյակը կնշվի Աստծով դրամատիկական թատրոնում, իմ սիրելի, իմ հարազատ թատրոնում, որտեղ ես ծնվել եմ ընդհանրապես որպես դերասան, չեմ էլ հասցնում ընդհատեմ մի հասկանալ, որովհետև ուզում եմ արագ ասեմ, որպես այդ մասին ես խոսեմ, եւ այնտեղից մեկնեմ Ղարաբաղ, Ղարաբաղում էլ մի ներկայացում անպայման ուզում եմ խաղալ, հետո արդեն կվերադառնամ Միացյալ Նահանգներ կիսատ թողած աշխատանքները շարունակելու նպատակով։ Ասացիք 50, Հովհաննես։ Այո, 50։ Ես հիշում եմ, երբ որ ես նոր ընդունվել էի ինստիտուտ այդ տարիներին։ Ինձ թվաց ասում, երբ որ ես նոր 50 էի դառնում։ Չէ, 2000-ականներին ես հիշում եմ, որ դուք մեր սերնդի կուրքերից մեկն էիք, բայց ինձ թվում ոչինչ չի փոխվել։ Չէ, բայց ոչինչ չի փոխվել։ Էին փրկեց, սկսեցի փոխվել։ Ես 50-ը դրա համար եմ զարմացած, հոգի 50, իսկապես։ Իսկ դուք մտածում եք 60։ Չէ, ես մտածում էի 49-ը։ Այո, 50-ամյակս է։ Բայց ինչպես է, որ ոչինչ չի փոխվել։ Իսկապես, սա ոչ թե կոմպլիմենտար քաղաքականություն եմ հիմա վարում, բայց նայում եմ ձեզ եւ այնպես ինչպես ուսանող ժամանակ գալիս էինք դրամատիկական թատրոն, այնպես էլ հիմա ոչինչ չի փոխվել։ Ես գտնում եմ, որ մարդը, որը բեմից իրավունք ունի որևէ բան ասելու, առհասարակ ունի հանդիսատես, ունի հետևողներ, պետք է ամեն բան անի, որպեսզի իր հանդիսատեսը դավաճանված չզգա։ Դրա համար պետք է փորձես համահունչ քայլել քո հանդիսատեսի հետ, նրանք ովքեր քեզ սիրում են, հարգում են, ընդունում են քո դերասանի տեսակ։ Չէ, հատուկ ոչ մի բան բնականաբար չեմ անում, պարզապես փորձում եմ ձեր սերնդի հետ համահունչ լինել։ Հիմա ձեր հարասնարածեր ուր վերկացակ գնացիք Ամերիկա, հազիվ եկել եք, պատմեք, տեսնենք ինչ եք անել ուստեղ։ Այստեղ արդեն ներկայացրեցի ծրագիր ամբողջ, բայց բայց արդեն էմանսիպացիայի հարցեր են բարձրանում, Մարի ինչ ենք թողնում արտահայտվի, ինչ սկսել ենք։ Վերջինն էլ ասեմ եւ Մարին կթողնեմ արտահայտվել։ Այստեղ հրավերով եմ նաեւ ֆիլմի նկարահանման, Ռուբեն Քոչարը ֆիլմը նկարահանում, որտեղ ես նկարահանվելու եմ, ունեմ իմ բաժինը, Հիսուս եմ խաղալու, չկարելի բառը ասել, Հիսուս եմ խաղալու, նկարահանվելու եմ տիրոջ դերում, այսպես ասած, եւ Թեսպոս նաեւ մի կերպար կա, այդպես Ռումեն Քոչարի մտահղացումն է որպես ռեժիսոր, նաեւ դա դե Մարի, Մարի, ամենասկզբի հարցերից հիշել պատասխանելու եկեք, Մարի ջան։ Ամենակարևորը կոնկրետ մեր դեպքում բեմադրությունն էր, որը ինձ համար շատ կարևոր է, եղեռնի թեման, որը թվում է, որ ամեն հայի պարտականություն է անդրադառնալու այդ թեմային, եթե ունի հնարավորության դեպքում, եւ այդ պատգամը շատ կարևոր է, որովհետեւ իմ պատկերացնում դա պատգամ է ժողովրդին, հային կոնկրետ, ոչ թե վրեժի մղելու կամ որևէ այլ նեգատիվ մի բան է, այլ ուղղակի աղաղակելու աշխարհով, որ միշտ հիշվի ու դատապարտվի եւ չկրկնվելու պայմանով։ Եվ ինձ համար ոգևորող է նաև այն, որ այդ բեմադրությունը պետք է լինի նաև անգլերեն տարբերակով եւ կարողանանք պատմել աշխարհին նաև։ Ո՞ր համար է, ո՞ր հանդիսատեսի համար է մտածված, մշակված, ներկայացված։ Հայկական բնականաբար, այսինքն Հայաստանի, թե Սփյուռքի, թե տարբերություն չեք տեսնում։ Եթե հայերեն եւ անգլերեն է, բնականաբար ամբողջ աշխարհի համար։ Մոնո ներկայացում է, Հովհաննեսն է խաղում եւ դուք բեմադրողն եք, բեմադրիչն եք։ Առաջարկն է, որ նաև լինի անգլերեն տարբերակը, որ դա
կարողանանք նաև պատմել ամբողջ աշխարհին։ Դերասանուհիները մի փոքր խանդով են վերաբերում, երբ իրենք բեմադրիչի դերում են լինում կամ սցենարիստի եւ բեմում կամ տեսախցիկի առջեւ մեկ այլ մարդ է։ Ինչպես եք ձեր զգում բեմի դիմացի հատվածում աթոռին նստած բեմադրիչի դերում։ Հոյակապ, հոյակապ շատ բավարարվա, որովհետև եթե դերասանը ենթարկվում է ես ձեր արտիստից, երբեմն այո, երբեմն ոչ, որովհետև մի քիչ դժվար է եւ հեշտ է աշխատել իրար հետ, որովհետև գիտենք կարողությունները, պայմանները եւ այլն։ Չէ, բայց ասեցի, ենթարկվում է, թե չէ։ Հատկապես որ տանը մենք գիտենք, որ հայ ընտանիքում տղամարդն է ասողը, որոշողը, իսկ թատրոնում բեմադրիչը այնուամենայնիվ ղեկը բեմադրիչի ձեռքին է եւ այստեղ դուք պիտի ենթարկեք այդ փոքրիկ նյուանսը, փոքրիկ է թվում, բայց իրականում լուրջ նյուանս։ Ահա, ինչպես է կարողանում ճիշտ ղեկավարել։ Չէ, երբեւե չի հնարավոր չի նրան։ Ասեմ, թողեք արտահայտվի, իմանանք։ Ես որպես դերասան, ներողություն Մարի ջան, ես որպես դերասան ենթարկվող դերասան եմ, ես լսող դերասան եմ, ես իսկապես ես սիրում եմ հետևել ռեժիսորի խնդիրներին, թված խնդիրներին։ Բարկա, չի այդպիսի ռուսերեն, ասում են «ացիբյատինա»։ Ես ացիբյատինա չեմ սիրում։ Սիրում եմ ստուդիոյի վիճակը, երբ որ ստուդիոնը շատ լավ բան է, շատ թարմ, հետաքրքիր, թատերական մտածողության մեջ, բայց այդ ացիբյատինան, որ ես բեմադրեմ, ես խաղամ, ես ինքս անեմ, մի քիչ ինձ համար կոնկրետ իմ կարծիքով սիրողական վիճակի է բերում, որովհետև դերասանը որքան էլ որ ունենա իր ներքին հայելին եւ ճշտի ինքն իր դիրքը, ամեն ինչը, իր կատարման տեսակը, միմիկան, այնուամենայնիվ պրոֆեսիոնալ աչքի կարիք ունի, իսկ այս դեպքում Մարին բավականին խիստ ու պահանջկոտ ռեժիսոր է։ Ոչ մի կոմպրոմիսի, մենք ունենք այսպիսի պայման, արվեստում ոչ մի կոմպրոմիս։ Եթե չես տիրապետում դաշտին, կադրեր ունենք, թե չի։ Ունենք։ Խնդրենք ռեժիսորին կարողանից կադրեր դնեն այս պահին, հասկանանք ընթացքում կամ կխոսենք կամ կհետևենք։ Որբերի գառների պես քշում են աչուձախ չիպոտում մտրակելով։ Որտե՞ս անկերներս մեջն են, վազ-զեվազ գնացինք, որ միանանք իրենց։ Այս վազքի ժամանակ Մարիամիս ասեղնագործ տիկնիկը ձեռքից բայր ընկավ։ Հենց ուզեցի վերցնեմ, չգիտես ոնց է տալու։ Ներկայացումը հիմա որ նայում ենք, ում համար է նախատեսել։ Տեսեք, դուք եկաք, գիտեք չէ, Հայաստանում ինչ աշխուժ վիճակ է, ինչ երիտասարդություն ունենք, ինչ միտինգուցույց։ Մարիամիս չչա։ Իսկ մեր երիտասարդությունը կնայի ներկայացումը, կարծում եք։ Բոլորը կնայեն։ Այս ներկայացումը արդեն ստուգվել է Միացյալ Նահանգներում, ներկայացումը ազգային պատկանելություն չի ճանաչում, որովհետև անցյալ տարի իմ 49-րդ, այսպես ասած, տարեդարձն էր, և հրավիրված էին ամերիկյան շոու-բիզնեսի և դերասաններ, և իմ ընկերները, որոնց հետ ես աշխատում եմ, և ոչ ընկերներ, անծանոթ մարդիկ կային նույնիսկ, ներկայացումը այդ անգամ խաղացի հայերեն լեզվով, այս նույնիսկ հայերեն լեզվով հասկանալի եղավ այդ 500 մարդում, որ ներկա էին այդ օրը, և հայեր կային բնականաբար։ Ներկայացումը ինքը, ես կարծում եմ, որ չունի ազգային պատկանելություն և չունի լեզվական պահանջը։ Պահանջը, ասեմ, այն է, որ առհասարակ մարդը նայելուց հետո զգուշանա և հասկանա, որ նման բան պիտի տեղի չունենա, որովհետև որևէ կոտորած, որևէ արնահեղություն, որևէ արյան կաթիլի, անմեղ արյան, այսպես ասած, թափվելու փաստ կարող է բերել այսպիսի արդյունքի և մարդը կարող է, որովհետև ինչ որ ես խաղում եմ, դա պապի հիշողություններն են, 103-ամյա պապի հիշողություններն են, որովհետև Եղեռնի Զոհերի հիշատակի 103-րդ տարելիցին է սա նվիրված, ու տեսնում ենք, որ դարեր հետո անգամ վերքը թաց է, և այս մասին կարող է խոսվել, այսքան արդյունքով, ու ինչու՞ չէ, մի քիչ սենտիմենտալ, բայց լավ սենտիմենտալ։ Գիտեք, այս բանը մենք հայերս լիուլի գիտենք արդեն։ Հիմա ներկայացումը, եթե մեր հայերի համար է, ուզեմ ասել, գիտենք, անդադ նայում ենք, այսպես որ իսկ աշխարհը իմանա, չէ՞։ Շատ պիտի դրսի համար լինի։ Նաև դա է արված, դրա համար է ներկայացումը եռալեզու։
ունեմ եւ անգլերեն տարբերակը, եւ ռուսերեն տարբերակը, եւ հայերեն տարբերակը։ Ինչու՞ չէ, թող աշխարհը տեսնի, թող այս մեթոդով նաեւ ճանաչի ու լսի եւս մեկ անգամ ցեղասպանության մասին։ Ծրագրեր կան տարբերներում, որ լինեն։ Իհարկե, ես արդեն ասացի, ներկայացրեցի, որ 5 տարբեր տեղեր խաղացել եմ եւ խաղում եմ, ընթացքի մեջ եմ, եւ արդեն խոսակցություն կա եւ Ռուսաստան մեկնելու եւ Միացյալ Նահանգների տարբեր նահանգներում անգլերեն լեզվով խաղալու համասին։ Ներկայացումից մի փոքր անջատվենք, վերջում մի անպայման հիշեցնենք հեռուստադիտողին, թե որտեղ որ ժամին երբ կարողանան դիտել։ Մարի, հանդիսատեսի համար մի փոքր անակնկալ էր ձեր ընտանիքի Հայաստանից հեռանալը։ Այ որպես կին հեռացաք, ինչի հետ բախվեցիք, ինչի մեջ մտաք, արժեր արդյոք այդ փոփոխությունը, կնոջ աչքերով ինչ տեղի ունեցավ։ Արժեր, իհարկե արժեր, որովհետև հովիկը առաջարկով էր մեկնել եւ մենք չենք կարող նրան լքել, թողնել մենակ, ոմա որ փայլուն առաջարկ էր եւ պետք է որ գնայինք աշխատանքի համար։ Այո, իհարկե։ Եվ ինչ հաջողություններ Ամերիկա։ Սա է ամենագայթակղիչ երևույթը ցանկացած դերասանի կյանքում։ Եվ Հոլիվուդում ինչ տեղի ունեցավ, բախվեցիք իրականության հետ, հասակ երազանքներին, ինչի։ Փառք Տիրոջը ոչ մի հիասթափություն մինչ օրս, որովհետև ես զրոյից չսկսեցի։ Այն հիմքը, այն ֆունդամենտը, որ ինձ տվել էր իմ հայրենիքը, իմ Հայաստանը, իմ Երևանի Հրաչի Աղափանյանի անվան դրամատիկական թատրոնը, անձինս իմ հրաշք ուսուցիչ Արմեն Խանդիկյանը, ես այնպիսի հիմք ունեմ, այնպիսի պլատֆորմա, որ ես հասկացա, որ միակ խնդիրը, որ ես ունեմ Հոլիվուդում, դա իմ լեզվային բարիեր հաղթահարելն է։ Եվ ես սկսեցի իմ աշխատասիրությունը ներդնել մի միայն լեզուն սովորելու եւ իհարկե տեխնիկական տարբերությունները հասկանալու համար, որովհետեւ դերասանական դպրոցն էլ մի քիչ տարբեր է, չնայած նրանք էլ ուղղորդվում են Ստանիսլավսկիով, Մայքլ Չեխովով, Միքայել Չեխովով եւ այլն, բայց այնուամենայնիվ գործիքներ կան, որ պետք է, որոնց պետք է դիրապետեն։ Ու Փառք Տիրոջը, ես դեռ ընթացքի մեջ եմ, այնպես չի, որ արդեն հասել եմ դեռ։ Հրաշալի, հրաշալի։ Դե ուրեմն ապրիլ 28 ապրիլ 28-ին Երևանի Տիկնիկային թատրոնում կգայանա ժամը 7-ին, բայց կարծում եմ 6:30-ը ճիշտ է, որովհետև նախ կլինի բացման խոսք եւ 7-ին կխաղամ մենա ներկայացում։ Այսինքն 18:30-ը սկսում է եւ ցեղասպանության թեմաներով կլինի, կհիշենք եւ կիմանանք նաեւ, որ ներկայացումը կա նաեւ ուրիշ լեզուներով եւ այս ներկայացումը պատտվում է աշխարհում։ Ուղղակի մենք էլ իմանանք, թե այդ ինչ է պատտվում աշխարհում։ Իմանանք ապրի 28-ին։ Անխոս, եւ ձեր թույլտվությամբ հայտարարեմ նաեւ մայիս 8-ի համար, որ Երևանի Հրաչի Աղափանյանի անվան դրամատիկական թատրոնում իմ թատերական հայրենիքում, այսպես ասած, ես հնարավորություն կունենամ խաղալու նույն ներկայացումը իմ 50-ամյա հոբելյանի առիթով։ Շնորհակալություն սիրելի արտիստներին, որ հայրենիքում են, այն էլ բեմադրությամբ։ Հիշեցնենք, որ վաղը ժամը 19-ին Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնում տեղի կունենա պատգամը ներկայացումը, որին բոլորից սիրով հրավիրում ենք։